Ja, bitte. Օրեն նախագահ խորհրդարան անցնելու դեպքում կվերցնեք ձեր մանդատը, թե կփոխանցեք ցուցակի մեկ այլ թեկնածուի։ Նայած ինչ կտան։ Բա այնպես էլ ձրի տան մանդատը։ Իհարկե պիտի դուրս գամ, ինչ երեք։ Եթե մեծամասնություն ստանանք, ես դուրս չեմ գա։ Հասկացաք։ Դուք ուզում եք, որ ես դուրս չգամ։ Դուրս ենք արեք։ Լիլիթ։ Ոչ քաղաքական մի հարց, ինչ գիրք է ձեր։ Աննեռո գիտես, հա բոլորը։ Արդեն ճանաչած։ Լիլիթ, պարոն նախագահ, ինչ գիրք է ձեր սեղանին։